Հա, փորձես։ Չեմ կարա։ Սովորելու վրա է։ Չէ, էլի, այսօր չէ։ Քեզ ինչ է եղել։ Այսօր դիլխոր ես, հա։ Ես չեմ մեկնում։ Իմ ասածներից ես նեղվել, թե լրջով փոշմանել ես։ Չէ, դու կապչուն ես, ես փոշմանեցի։ Հիմա չեմ մեկնում, հետո կարող եմ մեկնել։ Կարամ իմանամ ինչով ա պայմանավորված քո փոփոխված որոշումը։ Կողքիդ եմ ուզում լինել։ Յո, դրուկ։ Ժանոյի հետ երկար խոսակցություն ունեցա։ Այդ Ժանոն արդեն լրջով համահանում է։ Լավ, երբ որ մաման հիվանդ էր, դու ամեն վարկյան իմ կողքն ես եղել։ Հիմա ուզում եմ ես պարտքս վերադարձնել։ Ու հիմա որ Ժանոն լավ չի, ես չեմ կարա թողեմ ու գնամ։ Պետք է կողքիդ լինեմ։ Նորմալ է, Ժանոն ճիշտ է, լավ չի, բայց Ժանոն կապրի, Ժանոն մորդ բախտին չի արժանանա։ Դա աստված, ես ուրախ կլինեմ։ Կներ ես ցավացրի։ Ոչինչ, նորմալ է։ Ժանոն կոտրված է, չէ։ Քեզ հետ անկեղծացած կլինի, ինձ մոտ պինտ տղա է խաղում։ Հա, կոտրված է, ու ամենավատն է, որ ինքը չի հավատում, որ կպոշվի, իսկ կորցրել է։ Ես չգիտեմ այդ լակոտին ոնց հասկացնեմ, որ իրա փրկությունը իրա ձեռքերի մեջ է, որ ինքը պտի ուզի։ Կհամոզենք, Լև, կհամոզենք։ Ինչ կարգին տղա ես դու արա։ Լև, ես երբեք չեմ մոռանում ինձ արած լավությունները։ Այդ կարգի մարդիկ քիչ կան։ Բայց կան։ Հա, կան։ Հավեսի չնգար, չես ուզում նստել։ Լավ, բայց եթե ընկա, դու ես տեր լինելու։ Ու ես կեզ հայել տեր եմ, արի, արի։